Շնորհակալություն։ Ստամբուլում սկսվել է այն շենքերի ապամոնտաժումը, որոնք գտնվում են սեյսմիկ տեսանկյունից ռիսկայնության ամենաբարձր աստիճանի վրա։ Ժամանակակից սկանավորման միջոցով հայտնաբերվել են և շարունակում են հայտնաբերվել այն շենքերը, որոնք քանդման ենթակա են։ Այդ շենքերի թիվը 318-ն է, հաջորդ փուլում քանդվելու է 1525 շենք։ Ստամբուլում գործում է շենքերի սեյսմակայունության գնահատման ժամանակակից համակարգ։ Հենց սա էլ թույլ է տալիս հայտնաբերել շենքերը գնահատել վթարայնության ճիշտ աստիճանը։ Սա Ստամբուլում, Թուրքիայում։ Իսկ ինչ ենք անում մենք։ Մենք հերթական անգամ մոռանում ենք, որ Հայաստանի տարածքը նույնպես գտնվում է սեյսմիկ բարձր աստիճանի ակտիվ գոտում։ Ուղղակի նշեմ, որ վերջին 100 տարվա ընթացքում Հայաստանի տարածքում, Հայաստանի Հանրապետության տարածքում տեղի ունեցել 8 բավական ուժգին երկրաշարժ։ Ցավոք, Հայաստանում բազմաբնակարան շենքերի տեխնիկական վիճակի հետազոտությունների իրականացումը կրել է հատվածային և իրավիճակային բնույթի և շարունակում է այդպես էլ կրել։ Ըստ առկա եզրակացությունների, մեր երկրի ավելի քան 20,000 բազմաբնակարան շենքերից 550-ն ունեն անբավարար տեխնիկական վիճակ, այլ կերպ ասած, քանդման ենթակա շենքեր են։ 4-րդ և 3-րդ վթարայնության աստիճանի։ Ծանր է այս առումով վիճակը կամ բարդ Լոռու մարզում և Շիրակի մարզում։ Այստեղ 1000 Երևանն էլ գումարած 1200 շենք է արդեն քանդման ենթակա։ Բնակֆոնդի անվտանգ շահագործման ուղղված համակարգված լայնածավալ աշխատանքներ չեն իրականացվում։ Չի կարելի այս կամ այն ընտրություններից առաջ, ինչպես արվում է տարիներ շարունակ, խոստումնել տար, ոգևորել և անցնել առաջ։ Մենք գտնվում ենք մի այնպիսի գոտում, որտեղ աղետը կարող է անակնկալ ամեն վայրկյան այցելել։ Առաջին հերթին պետք է ձեռք բերել շենքերի սկանավորման գերժամանակակից կամ գոնե ժամանակակից սարքավորումներ, ազատվել սեյսմիկ տեսանկյունից վտանգավոր շենքերից և խստացնել բնակարանի շինության նորմերը, խստացնել հանուն անվտանգության և ոչ կաշառքի չափը բարձրացնելու համար։ Թուրքիայում աղետի գոտում մի քաղաք կա Էրզին անունով, որտեղ որևէ շենք չի քանդվել։ Պատճառն այն է, որ քաղաքապետը խիստ է եղել և շարժվել օրենքով, այնտեղ անորակ շինարարություն չի արվել։ Հիմա ով և ինչպես է ստուգում նոր կառուցված շենքերը։ Սա ևս հարցերի հարցն է, և ես կրկին անգամ կոչ եմ անում ոչ միայն գործող իշխանություններին, այլ նաև հանրությանը այս հարցում լինել պահանջատեր, որովհետև մենք, ինչպես ասում ենք, սիրում ենք մեր երեխաներին, բայց մեր երեխաների մասին չենք մտածում։ Շնորհակալություն։ Արփինե Դավոյան։